Անդու գիտես ես ինչքան եմ սիրում Արթուրին։ Դու էդ գիտես։ Բայց սենց գոնե Ռաֆի առաջ մեղավոր չեմ լինի։ Գոնե մաքուր կլինեմ աղբորս առաջ։ Հա, կարողա Ցյուրիքին ներելուց հետո հեշտ լինի ամեն ինչ։ Չեմ հերքում։ Հաստատ հեշտ կլինի, բայց խիղճս ծանրացած կլինի, հասկանում ես։ Սենց դժվար ա, բայց գոնե խիղճս մաքուր ա։ Մամայիս առաջ, ով ոչ մի բան չգիտի։ Ամեն օր փորձում ա գուշակել, ինչի եմ գնացել իրանց մոտ։ Ռաֆի առաջ ու պապայիս հիշատակի առաջ գոնե։ Ան, չէ, անիմաստ ա, այս խոսակցությունն անիմաստ ա, ավելի լավ ա, չշարունակենք։ Ալիս, մի ռոպե, սպասի խնդրում ա։ Ան, վերջացրիր հանդիպումդ։ Այսինքն։ Հարցնում եմ, վերջացրիր հանդիպումդ։ Ան, պարս հարց ա տալիս, պատասխանի։ Ալիս, նոր նենց էիր խոսում, որ… Նորություն էի քեզ համար ասում։ Աշոտ կգնաս։ Հա, պետք ա սպասեմ, խնդիր չկա, կսպասեմ։ Չէ, ընդհանրապես գնա։ Չէ, նեղություն պետք չի քաշել, ես կգնամ։ Ալիս, դու սպասում ես, մենք խոսում ենք, իսկ դու գնում ես։ Ան, գոնե դու, գոնե քեզ ես հավատում էի։ Ալիս, լավ էլի խնդրում եմ, հիմա ընդհանրապես ենթադրություններ անելու կարիք չկա։ Գոհ ես։ Ինչ էլ ասես մեկ ա, լսելու եմ, ենքան գլուխս խառներ չեմ էլ հասցրել զանգեմ, կներես։ Իմ կարծիքով մեր մեջ տես տարբերություն չկա։ Հա, բայց ամեն դեպքում… Լավ, բարի ճիշտ ու սխալ չանենք։ Բայց քեզնից բացի վստահելի մարդ չունեմ։ Դու գիտես, որ ինչ հարցել ուզում ա լինի, կարաս հանգիստ դիմես։ Գիտեմ էլի, որ ճիշտ մարդու եմ զանգել։ Ռաֆ, Մորիցս հետո Մոսոյից լուր չունեմ։ Վերջին անգամ ես էլ առողության ժամանակ եմ հանդիպել։ Այն ժամանակ գոնե գիտեի, մաման կար, ինչ էլ աներ, վերջում տուն ա գնալու, բայց առանց հետ էլ սխալ ճանապարհ ա ընտրել, հիմա վախում ավելի խորը գնա, այնքան խորը, որ էլ ոչ մի բան չկարենամ անեմ։ Մամաս չկա, գոնե Մոսը ինչ կորցնեմ։
Իմ սխալն էլ կա։ Ես էլ ընկել եմ իմ գործերը ու մի հատ չեմ զանգել։ Ռավ, չէ, ի՞նչ ես ասում։ Դու գիտես ինչքան բան ունես արած մամայի համար։ Դու այնքան բան ես արել, ինչքան որ պիտի տղեն աներ մոր համար, բայց չի արել։ Լավ, դու հանգիստ եղի, ես ինչ որ պետք է կանեմ։ Ճիշտ է, տեղն էլ չգիտեմ որտեղ է ապրում, բայց դե փոքր քաղաք հայելի կգտնեմ։ Ինչ որ բան իմանամ, ես քեզ կզանգեմ։ Չեմ կհասկացում։ Ռավ, հա, մի բան էլ։ Աշխատի ուշադիր լինես։ Ոնց հասկացա, շատ գոհ ես, հա? Նենց ես հետս խոսում, ոնց որ անծանոթ մարդ է։ Անծանոթ չես, բայց արի չձևացնենք, որ շատ մտերիմ ենք, լավ, ոչ իմ մոտ, ոչ իմ հարազատների, ոչ էլ ընդհանապես։ Հիմա Ալիսը հաստատ կմտածի։ Կլինի մոռանաս ուրիշներին, ով ինչա մտածում, այդ քո խնդիրը չի։ Ու հետո էլ ես դեմ չեմ, եթե մտածեն։ Եթե չկա ու չի կարող լինել։ Գիտես, երևի ես պիտի գծեմ մեր մեջ եղած սահմանը։ Ժամանակին անկախ մեզանից այդ սահմանը գծվել է։ Ու հիմա հասկանում եմ, որ այդպես ավելի ճիշտ էր։ Ժամանակին, որ մեր շփումը չի ստացվել, դրա մեղավորը մենակ Ռաֆն ու Ձորիկը։ Դու այդպես էլ չկարողացար մոռանալ։ Չկարողացա ներել։ Ու Փարիզ մահ։ Հիմա էլ մերի։ Որ լավ մտածես, կհասկանաս, որ ես վերաբերմունքը շատ նորմալ է։ Գիտես, մի քիչ տարօրինակ է, որ մարդ կարա այսքան կարճ ժամանակահատվածում այսքան փոխվի։ Եթե չեմ սխալվում, շատ կարճ ժամանակ առաջ դու դեմ էիր, որ ես ու Մերին շփվենք։ Իսկ հիմա անընդհատ ինձ հետապնդում ես։ Մենք պատահական ենք հանդիպում։ Ես չեմ հավատում նման պատահականություններին։ Վերջ դիր, հա, այս խաղին։ Էլ չհայտնվես իմ ճանապարհին։ Դու հասկանում ես, որ այս խաղից մեջ արդեն մանկատան անմեղ երախոհ ես խառնում։ Այս արդեն չեղավ։ Քո այս հոգատարությունը… Հաստորեն կասկածում ես, որ իմ մեջ էլ է մարդ ապրում։ Ես ուղղակի փորձում եմ Մերիին պաշտպանել։ Ու կասկածներս արդարացվեցին։ Այս շրջապատն է, որ այսօր կուլ է տվել Մերիին։ Մերիի դեպքը իմ մեջ շատ բան է փոխել։ Այդ մանկատան երեխին ու Մերին ես շատ նման են, երկուսն էլ մենակ են։ Ես էլ ես ձևով եմ Մերի առաջ սխալերս ուղում։ Մի տեսակ կապող օղակ եմ ման գալիս Մերիի հետ։ Դու… ոպերը… Այս է իրոք անսպասելի է։ Հա, բան չեմ ասում։ Ես էլ չէի մտածի, որ մի օր կարող եք ոպերը իրար ձեռքի տայի։ Բայց Մերին շատ բան է փոխել։ Հնարավոր է Մերին կարողացել է կոտրել քո սառնությունը։ Ու Մերիի բացակայության հետ մենք բոլորս ենք փորձում համակերպվել։ Բայց վերջ տուր այս ամեն ինչին։ Ու ինձանից ինչքան հնարավոր է հեռու մնա։ Փաստորեն սենց, հա՞։ Ըհը, հենց սենց։ Ես գնում եմ ու դու չես գալիս։ Ու մենք էլ չենք հանդիպում։ Հաջողություն։ Ռաֆ, Արմանին ազատել են։ Սրոկը վերջացել է։ Ինչ անում, որ բաց են թողնում։ Կարող եմ հատել գնամ, շնորհավոր եմ։ Ինձ Արմանը ընդհանրապես չի հետաքրքրում։ Ռաֆ, մոռացել ես գլխիդ ինչ բերեց Արմանը։ Նենց արեց քո սրոկից ուժ դուրս եկար։ Ես ոչ մի բան չեմ մոռանում, բայց հիմա Արմանը ինձ չի հետաքրքրում։ Արմանը քեզ հետաքրքրում է, թե չէ, դու կարաս Արմանին հետաքրքրես։ Հասկացա։ Ուզում էի, որ տեղյակ լինես։ Լավ, մոս այս բան իմանամ, կզանգեմ։ Ռավ, զգուշ կլնես։
ինչի՞ չես պատասխանում զանգերիս։ Հարմար չէր, չէի կարող պատասխանել։ Ինչի՞։ Ալիսի հետ էի ու խնդրեց, որ չպատասխանեմ։ Բա հիմա ուր ա։ Արդեն գնացել եմ։ Ինչ էիք խոսում, ո՞նց եք հանդիպե։ Արտուր, տուն կգամ, ամեն ինչ կպատմեմ, լավ։ Նինա, Նինա, ինչ կա Մակիչ։ Էն կա, որ Աշոտը ինձ կանգնում, ասում ա, որ աղջիկտա իրան զանգել ու կանչել, ինչին ես ոչ մի բան չկարողացա պատասխանել։ Հա, բայց դու ինքդ էիր ասում, որ անեն դիտմամբ անում։ Ինչ կապ ունի Նինա ինչի համար անում, կարողա դիտմամբ միատել ամուսնանա հետը։ Դե խոսի հետը։ Չէ, Նինա, դու հետը կխոսաս ու կասես, որ Աշոտից հեռու մնա։ Խոսեմ։ Լսի, Նինա, դու ինչքան է փորձես քո երևակայությունը լարես, մեկա չես հասկանա, թե Աշոտը ով ա։ Այս ամեն ինչը շատ վտանգավոր ա, առաջին հերթին իմ համար։ Քո՞։ Անիմաստ հարցեր մի տու, Նինա, երեխուդ հետ խոսա, բացատրի։ Ուրիշ ժամանակ ասում էիր երեխեքի հետ կապված ցանկացած հարց կլուծես։ Դե լուծի, ժամանակն ա։ Մի հատ կոֆե դիր, գլուխս պայթում ա։ Ալիս, հիմա կմտածես, ձեզ հանգիստ չեմ թողնում, չէ։ Ինչի պիտի տենց բան մտածեմ, Ալիս։ Դե որ հիմա ձեր տանն եմ։ Էդ երբվանից էդ տունը իմ նոր Աֆինը դարավ, հը՞։ Քո տունն ա, երբ ուզում ես գալիս ես, ինչքան ուզում ես մնում ես, լավ։ Գիտես չէ, քեզ ինչքան եմ սիրում։ Բա ես քեզ։ Մտածում ես, չեմ տեսնում, որ գիշերը հազար անգամ գալիս դուրս բացում ես։ Դու գիշերները չես քնում, թե ձևացնում ես, որ քնած ես։ Ոչ մի բան չես հարցնում, ոչ մի բան չես ասում, բայց ես հոգիտեմ, մամ ջան։ Ալիս, երբ կորոշես, այդ ժամանակ ամեն ինչ ինքդ ինձ կպատմես, լավ։ Ոնց պատմեմ, մամ ջան։ Ինչ էլ ասես, միշտ իմացի, որ ես ու Ռաֆը քո կողմն ենք լինելու, քեզ հասկանալու ենք, հավատում ես, չէ՞, Բալես։ Սիրունս։ Մամ, ինձ ժամանակ ա պետք, որ մտքերս կարգի բերեմ, որ հետագա անելիքս հասկանամ։ Ուզում եմ քաղաքից գնամ։ Ինչի՞։ Հեռու կլինեմ բոլորից, մամ ջան։ Ալիս, մեր տանն էլ ես ազատ ու հանգիստ, չէ՞։ Հա, մամ, բայց ուզում եմ մենակ մնամ։ Միշտ չի, որ մենակությունը հարցի լուծում, Ալիս։ Երբեմն մի լավ խորհուրդ ավելի արժեքավոր ա, չէ՞։ Հա, գիտեմ, մամ ջան։ Գիտեմ, բայց ինքս պիտի որոշեմ։ Ուղակի հասկացի, լավ։ Ոնց կուզես, Ալիս ջան։ Սիրում եմ քեզ։ Բա ես քեզ։ Բայց հիշի, որ փախուստը հարցի լուծում չի, Ալիս։ Դա ընդամենը ժամանակավոր լռություն ա։ Գիտեմ, մամ ջան, բայց ինձ հիմա իրոք ժամանակ ա պետք, ուզում եմ հեռու լինեմ, գոնե ժամանակավոր։
Ես քեզ ասել եմ, չէ, որ ամեն ինչ լավ է ու լավ կլինի։ Ասել եմ, չէ։ Ալիս, ինչ որ լուրջ բան ա եղել, ուզում եք բաժանվեք։ Մամ, հիմա հարցեր մի տուր, լավ, հետո, ես քեզ հետո ամեն ինչ կասեմ։ Ախր, ինչ պիտի եղած լինի, որ դու ծորիկին թողնես։ Հետո, մամ ջան, հետո, հետո կխոսենք։ Սիրտս կանգնում ա, Ալիս, սիրտս կանգնում ա։ Չէ, մամ, չէ, վերջ, ամեն ինչ լավ ա, հանգստացի, քեզ ասել եմ, չէ, հետո, հետո կխոսենք։ Ես գնացի, սիրում եմ քեզ։ Ես էլ քեզ։ Կարամ քո թանկ ժամանակից մի քիչ խլեմ։ Պետք ա խոսանք։ Պապ, հոգնել եմ շատ։ Ես էլ եմ հոգնած։ Չես էլ պատկերացնի, թե ոնց եմ հոգնել։ Բայց ինձ մի բան ա հետաքրքրում։ Էդ ոնց ա ստացվում, որ Ռաֆի համար… Չես ուզում, հա, Ռաֆին հանգիստ թողնել։ Ինձ Ռաֆը ընդհանրապես չի հետաքրքրում։ Էդ արդեն գիտեմ։ Ինձ գիտես ինչն ա հետաքրքրում, ավելի ճիշտ զարմացնում։ Էդ ոնց ա ստացվում, որ աղջիկս սենց շուտ մտքափոխվում ա։ Իսկ եթե ավելի պարզ։ Հասկանում եմ, որ երևի մի քիչ զարմանալի ա, բայց ինչ կլինի, որ գոնե մի անգամ ամեն ինչ պարզ ու ուղիղ ասես։ Անի, ես դու ես։ Ես եմ։ Տարիներ շարունակ ես տան մեջ ապրել եմ ստվերի նման, որ ոչ մեկին նեղություն չտամ, բայց ես էլ եմ մարդ, ես էլ կարող եմ նեղանալ, ես էլ ձայն ունեմ։ Ուրեմն ուշադիր ինձ ես լսում։ Էն, որ ինձ մեղադրում եք, մի կերպ տանում եմ։ Էն կինոները, որ աղբերդ ամեն օր մեր գլխին սարքում ա, էդ էլ եմ կուլ տալիս։ Բայց ես քո պահվածքը կյանքում չեմ հանդուրժի։ Հետներս խաղ է սկսել, հա։ Ասեմ, որ այդ խաղը սխալ տեղ ա տանում։ Այդ խաղում մենակ դու ես պարտվելու։ Նենց որ մոռանում ես ամեն ինչ ու էլ քեզ Աշոտի հետ չտենամ, հասկացանք իրար, ինքը քեզ հարմար չի։ Ես մտածում եմ, որ Աշոտը լավ մարդ ա։ Դու չես լսում, ես քեզ ինչ եմ ասում։ Պապ, բայց դու հետը շփվում ես, չէ՞, կապի մեջ ես, հանդիպում ես հետը։ Անի, հասկացա, հիմա էլ Աշոտը սրտովդ չի։ Ինքը շատ վտանգավոր մարդ ա, հեռու ես մնում իրանից, ու ես քեզ էլ ոչինչ չեմ բացատրելու։ Ինձ թվում ա, որ իմ կամքն ու ցանկությունը քեզ պետք ա լրիվ հերիք լինի։ Պապ, եթե չեմ սխալվում, դու Աշոտի հետ շփվում ես, կապի մեջ ես հետը, հանդիպում ես, ինձ թվում էր դու գիտես ում հետ շփվել, ու եթե դու այդ մարդու հետ հանդիպում ես, ուրեմն երևի լավ մարդ ա։ Վերջ, Անի, փակում ենք ես թեման, քեզ էլ Աշոտի հետ չտեսնեմ, ու չեմ նայի, որ ինձ ու մորը ցավացնելու համար ես ես ամեն ինչ անում, ես հարցին շատ վատ լուծում կտամ, հասկացանք իրար։ Չէ, պապ ջան, չհասկացանք։ Ռաֆի հետ եմ հանդիպում, դեմ եք, մանկատանն եմ աշխատում, ձեր սրտով չի, հիմա էլ ուզում եմ ամեն ինչ մոռանամ ու զրոյից սկսել, հիմա էլ Աշոտը ձեր սրտով չի, ասում ես վատ մարդ ա։ Ես ինչ անեմ, պապ, տանը փակվեմ, ոչ մեկի հետ չշփվեմ, այդպես անեմ, հա, այդպես չի լինի։ Ասում ես Աշոտը վատն ա ու վտանգավոր, բայց ինձ թվում ա, որ ես այս տան մեջ ավելի վտանգավոր մարդկանց հետ եմ ապրում։ Պաստորեն ականջիս ճիշտ ա ասե, հա,
Այդ Աշոտի համար ես պայքարում։ Սպասի, Անի։ Մարդիկ շտապում են, հետաքրքիրը ուր ու ինչի, երևի շտապում են ապրել, իսկ ես քայլում եմ առանց առաջ գնալու, որովհետև ինչքան էլ առաջ գնամ, մեկա քայլերս ինձ էլի հետ են տանում, մեկա էլի պտտվում եմ, որ հանդիպեմ քեզ, ոնց ճնջեմ կյանքիցս մեկին առանցում ամեն ինչ կորցնում է իրագինը, անարժեք է դառնում, բայց պիտի փորձեմ, պիտի իմ մեջ ուժ գտնեմ, պետք է կարողանում։ Հոսա! Արտուր, գնա, խնդրում եմ. Մինչև դու ինչ չբացատրես, ինչ գործ ունես դու այդ տղու հետ, ես ոչ մի տեղ չեմ գնա։ Գնա, տրամադրություն չունեմ։ Այդ ես տրամադրություն չունեմ, մինչև չբացատրես ինչ գործ ունես դու իր հետ, ինչ գործ ուներ ինքը մեր տան առաջ, հիմա հասկանում Ռաֆը խեր կասկածում։ Հերիքա։ Այդ ես կորոշեմ հերիքա, թե չէ, լսում ես, Անի։ Հանգստացի լավ, իմ ու Աշոտի մեջ ոչ մի բան չկա։ Ասա հենց հիմա, ասա։ Արտուր, հանգստացի, ասում եմ, իմ ու Աշոտի մեջ բան չկա։ Պապան կասկածում է, Ռաֆը ասում է, ես ինչ մտածեմ, հը՞, ինչ մտածեմ։ Ռաֆը ասում է, Ռաֆը տեսել է, Ռաֆը ես, Ռաֆեն, հերիքա։ Ռաֆի համար ընդհանրապես պետք է միևնույն լինի, ես ոնց եմ ու ինչը։ Քո պապայի պատճառով ես գլուխս կախ եմ կանգնում Ալիսի առաջ, ձեր երկուսի պատճառով։ Ես մարդուն պատմում եմ իմ զգացմունքների մասին, բայց իրականում ես ընդհանրապես իրավունք չունեմ իր հետ խոսելու, ու դա ձեր պատճառով, Արտուր, քո պապայի պատճառով։ Ես չգիտեմ ոնց եմ ես ամեն ինչը կարողանալու հաղթահարեմ, չգիտեմ ոնց եմ ես ամեն ինչի տակից դուրս գալու, երևի դու հիմա կզարմանաս, բայց կարող ավելի լավ լիներ, որ ես Աշոտին սիրեի, քան… Գնա, հա, խնդրում եմ, թող ես ինքս իմ մեջ կարողանամ հաղթահարել ես խայտառակությունը, քեզ թվում է ես մի օրում տենց պետք է ամբողջ իմ կյանքը մորանայի Ռաֆի մասին ու սիրահարվեի Աշոտին, հա, դու տենց ես մտածում իմ մասին, դու տենց կանեիր, կկարողանայիր։ Խնդրում եմ, Արտուր, գնա, լավ, ես իմ կռիվը ինձ հերիքա, ուղղակի գնա։ Ամեն անգամ պիտի տուն մտնելուս դուրը ամուր փակեմ, որ մարդ չգա։ Իմ գնալն ամենաճիշտ որոշումն է։ Thank you.
Artur, gna, ha, într-un am. Ինձ մենակ թող։ Ինչ ասում ես, ճիշտ ես ասում Անի։ Ես մեղավոր եմ։ Ինչ ասում ես, ճիշտ ես ասում։ Բայց… Արտուր, խնդրում եմ, դու ասում էիր, որ հասկանում ես ինձ, որ իմ կողքին ես։ Հիմա ես ուզում եմ մենակ մնալ։ Խնդրում եմ, խնդրում եմ, գնա։ Ես քո կողքին եմ, ամբողջ կյանքում մինչև վերջին վայրկյանս։ Բայց մի բան ունեմ խնդրելու, այդ Աշոտից հեռու մնա։ Այդ մի հարցում կողքը չեմ լինի, չեմ ների քեզ։ Ես քեզ ասեցի։ Ստացի, քեզ էլ հիմա մի բան չպատահի։ Ձյուրիկ։ Ահա։ Ասա։ Դուրս ես գալիս։ Հա։ Հետևիցը չեկա, որ քրոջդ հետ խոսաս, կարող է քեզ լսի։ Լսի, դու հիմա պետքա լրջանաս ու հասկանաս, որ… Լրջանամ։ Ես հիմա այնքան լուրջ եմ, որ գլուխս տրակում է։ Ինչ էլ ուզում անեմ, ոչ մի բան չի փոխվի։ Ուզում եմ մի բաժակ բան խմեմ, գնամ մեքենաս վարեմ։ Հասկանում եմ, գիտես, այսքան տարի ապրում եմ ու իզուր։ Ամեն ինչ մի խառնի իրար, հիմա մենք Անիից ենք խոսում։ Անին ինձ ասում է, որ դու դրա հետ հանդիպում ես, ինչ որ բաներ ես քննարկում։ Լսի տղա ջան, իմ աշխատանքը նենց աշխատանք է, որ կարող ես 100 հոգու հետ նստեմ ու վեր կենամ։ Հետո միտես սկ լավ չես խապում, չի ստացվում մուտդ։ Մի խոսքով նենց արա հեռու մնա, էլ բան չունեմ քեզ ասելու։ Լիքը բաներ կան, որ չեմ կարա քննարկեմ։ Ես չեմ կարա գամ իմ տան մեջ իմ գործի գաղտնիքները բացահայտեմ։ Նայ, առաջվա Մակիչից բան չի մնացել։ Ավելի վստահ խապի, ավելի վստահ խապի։ Դո լսի այդ… Մակիչ, Մակիչ, Ձյուրիկ, հորդ հետ ես խոսում։ Գնա, գնա բալես, գնա։ Գնա, տղես, գնա։ Մտածում ես, որ այսքանից հետո կարաս իմ տուն գաս։ Որ քեզ լուրջ վերաբերվեն, կգան կասեին, որ շփվում եք։ Որովհետև մենք մի թաղից ենք։ Մեր թաղի ձևը տենց ա եղել։ Ու ինձ թվում ա, բան չի փոխվել։ Ասում եմ, հանդիպում ենք։ Ուրիշ հարցեր ունես, դուր պատասխանում։ Այսինքն հանդիպում եք։ Արդեն ասացի, կարող ա ուրիշ լեզվով ա պետք ասեմ։ Ուրեմն լսի, ինչ եմ ասում, ինքը չի կարա քո հետ հանդիպի։ Աղջիկա, հիշողությունը մազերից կարճ ա, մոռացել ա դու ով ես, բայց ես չեմ մոռացել, ոչ էլ հերս ա մոռացել։ Ու եթե ինքը դրանից հետո քո հետ հանդիպում ա, ուրեմն իմ տուն չի կարա գա։ Այդ քեզ պարզ ա։
ուրեմն չի գա։ Եթե ինչ-որ մարդ կա, ով որ քո համար պրոբլեմներ է ստեղծում, ուրեմն պետք է բացատրես այդ մարդուն, որ չի կարելի, որ չխառնվի քո գործերի մեջ։ Որովհետև եթե ես անգամ խառնվել ա, կարող ա մի անգամ է խառնվի։ Ամեն Ռաֆը տես մեզ ձուկ չի, որ տես վախեցել ես։ Ես Ռաֆից չեմ վախեցել։ Մի խոսքով Ալիկ, ինչքան էլ ասում ես, որ չեմ վախեցել, ես տենում եմ, որ վախեցել ես։ Նայն ես չլինի, ես Վլադի հետ հարցեր ունենամ։ Ուրեմն նենց արա, որ Ռաֆը քեզանից ավելի շատ վախենա։ Իմ ձեռքերով, ես իմ ձեռքերով։ Շատ դանդաղ ես ամեն ինչ անում, Աշոտ, շատ դանդաղ։ Ես դուրս եմ գալիս, բայց շատ չեմ ուշանա, ինձ մի սպասեք, հանգիստ քնեք։ Ուզում էի խոսենք, Ռաֆ։ Խոսենք։ Ասը։ Գալիս եմ խոսանք։ Ինչ ես անում։ Ասում եմ գալիս եմ խոսանք, եթե դուրս չեկար, ես եմ ներս մտնելու։ Լսի, այնքան ես խմել, որ մոռանում ես, հա ում հետ ես խոսում։ Գալիս եմ։ Վերցրու, արա։ Ասա խոսա, Ռաֆ։ Էլ բան չկա ասելու։ Ոնց բան չկա ասելու, բա ինչի համար եմ ես տեղ։ Ասա տեսնեմ այդ Աշոտը ինչ ա սարքե գլխիդ, որ չէիր կարում դուրս գայիր։ Կարևորը, որ հիմա դուրս եմ եկել։ Ու հերս էլ դրա հետ կապ ունի։ Արի դու մի խառնվի էլի աղբոր պես։ Լսի, չեմ հասկանում, դու ինձ գժիտ է, ես ծնում։ Մտածում ես հիմար եմ, ոչ մի բան չեմ հասկանում, հա լավ էլ հասկանում եմ, ասա տեսնեմ ինչ ա եղել։ Ես այդ ամեն ինչը քեզ արդեն ասել եմ։ Իրանք նենց բան չէին արել, որ ես տարիներով նստեի։ Իրանք ուղղակի նենց էին արել, որ մի քանի օր ուշ դուրս գամ ու ձեր հարսանիքը չխանգարեմ, այդքան բան։ Ես ուզում եմ հասկանամ հերս ինչ գործ ունի այդ Աշոտի հետ։ Դու ինքդ էիր ասում, որ դա շատ ա պատտվում մեր շուրջը։ Այսօր հորդ մոտ ա եկել, տեսել ես։ Չէ։ Բա
Քո մոտ է եկել։ Ապեր խոսա։ Ինչ խոսամ, լավ չեմ ուզգում հեջ ինձ։ Խոսա, հասկանամ ինչ ա կատարվում։ Ես հասկացա։ Պաստորեն Անիի մոտ էր եկե։ Ու դրա համար եմ ես ստեղ։ Ես ինչ ա վիճակըդ։ Մի քիչ էլ ուշանար, ես էի տուն մտնելու։ Վիճակս է շատ նորմալ ա։ Ես քեզ այսօր հանգիստ ասեցի, բացատրեցի, բայց ոնց տեսնում եմ, չես հասկացել։ Երևի մոռացել ես, հա, ով եմ ես, ինչեր կարամ անեմ։ Ես տեղ չեմ եկել քո տեսակն ու հնարավորությունները քննարկելու։ Ես թքած ունեմ ամեն ինչի վրա ու ոչ մի բանից չեմ վախենում։ Եկել եմ ստեղ որոշենք, կամ չես խառնվում իմ ու աղջկաթ հարաբերությունների մեջ, կամ էլ ես գիտեմ, ինչ ինֆորմացիա եմ ուղարկում այնտեղ, որտեղ որ պետք ա։ Այսինքն… Այսինքն չկա, դու շատ լավ լսեցիր, ու ես ուղակի վախացնել չի, լավ գիտես, որ կանեմ։ Հիմա ես հարցը պետի լուծենք, Մակիչ։ Հիմա ասա, ինչ ենք անում, ո՞նց ենք լուծում ես հարցը։